13 տարեկան է այդ ժամանակը։ Մեր կողքը գյուղի աջ հատվածում ռուսական մեծ բազա կա։ Այն ժամանակները շատ կերտ ենք այդ թարաֆները, պատահական բերեցի, ուսենք տանեց ոնց է ցույց չի տվել, պահել է երկար ժամանակ։ Ու եկա ոստանը կոսկ են էի։ Ու գուզե ինչ-որ սենք ոստանի կողքերը չապար քաշեի, դեշեկայի պատրոններ։ Հենց էդի աչքիս ընկավ ու չակուճը վերցրեցի, առաջինը խփեցի, իր հետևի մասը կարմրեց։ Ես չպատկերացրեցի, որ ինքս ինք տրակվող ինչ-որ բան է։ Չակուճը վերցրեցի ու երկրորդ պահին արդեն շատ ուժեղ հարվածեցի։ Ու այդ ժամանակ ինչ-որ վարտի պես հետևը բացվավ, ես մի հատ հսկայական մուխ, ուսի ես ինչ հրաշքեր, ես ինչ բաներ, չպատկերացրի ընդհանրապես։ Ուսպես մի անգամից ինքը բացվավ ու առելից են, ինչ-որ մեկը մնց ինչպես վերցներ ու մի անգամից լորդ էր, մոտ մի 100 մետրի չափ ընձի լորդեց վալնայից, իմ վրա վերկեր բացեց, խլեց իմ ձեռքս, իմ ոտքս, ուտպես մոտավորապես մի քանի մետր քայլելով եկել են վերև, մի անգամից տեղադրեցին ավտոն ու հասցրեցին հիվանդանոց, ու սկսեցին իրանց գործողություններն անել, մոտ 48 ժամ, դրանից հետո փարկացու ողջ ու առողջ ենք։ Դեռ արդեն հիվանդանոցից որ դուրս գրվա եկատուն, մոտ մի 2-3 ամիս այլագով հաճախել եմ դպրոց, դրանից հետո իմացել եմ այդ պրոտեզավորման մասին, առաջ օրը արդեն սկսեցի փորձելը, մասնագետը ասաց մի վախեցի, քելա քու ոտքի պես է ու ինքը արդեն ուրիշ մատերիալով, քելացի ոտքիս հատվածը տեղ էր կար, որ ցավարգը չէի համակերպի այդ վախտերը, բայց արդեն սկսել էի վարժ քելալը, ու ես իմ մեջս արդեն բանկ են էի, որ փարկասու էլի վերածնվեցինք, որ էլի կարանք քելանք, ճիշտ է չենք կարա վազենք, առողջների պես շատ բաներ չենք կարա, ինչ որ իրանք են, բայց փառք Աստծո կենենք։ Հարագում սրուկ մեգանը չի հասնել նրան լարվում կան։ Սպորտը նախ առաջին ընձի ուշ կուտա, երկրորդը կամք, որ չկոտրվեմ։ Եմ սիրած սպորտաձևներ, ազգամարտը, ինձ առաջին մեդալը, որ արդեն կրեցի, արդեն չգիտեի սենք ուրախությանը չափը, ու դրանից հետո շարունակվավ փարկասու արդեն 23 տարի, ու արդեն մեծ հաջողություններ ունեմ։ Այդ սպորտն է, որ ընձի մինչև հիմա պահեգը, մարզվելուց հետո ես ինձ լիարժեք մարդ կզնամ։ Արամունքի էի,
տուն գալու ճանապարհին մի հատ հրաշք մարդ էր, բայց ոսկերիչ եմ, ասես ցանկություն ունես ոսկերիչ, ասենք այդ գծով սովորելու, ես էի առաջ արգը չմերժեցի, ինքը բացադրեր գու կսեր դու գտեն ես սա, ու փառք Աստծո շատ լավ կստացվեր։ Ինք իրա դժվարություններ ունի, հենց այդ դժվարություններն եմ սիրել։ Ու սիրել եմ, որ ասենք այդ ոսկեր ճագանի գեղեցկությունը, որ ոգի ես դնում այդ գեղեցկության մեջ։ Կարիվների ժամանակ, որ հաշմանդամներ դարձան, ուզեցանք մեր կողմից իրենց ոգեշնչենք, ու վարպետս առաջարկեց, որ խաչեր պատրաստենք, ու կենեի պրծնեիքը, վարպետս արմանարկեց, մալադ է, չատ լավ էրեցիր ու շատ արակ, ու մարդիկ էրգու ձերկով չեն կրնա, դու էրգու մադով կստասվի։ Պնդրեցի և կդա մեր հերոս տղերքին, ու ուզեցանք, որ նվիրենք իրանց, որ ես էլ եմ հաշմանդամ, և կամքից շատ ուժեղ, որ ինձ տեսնելով չի աստհափին ես կյանքից, որ իրանք իրանց մեջ ուշ կդնեն, իրանք չկոտրվեն, որ կյանքը շարնագում է։ Որ արդեն համուսնացա, ընտանիքը կազմի երեխա ունեցա, դրանով արդեն ինձի ավելի լիարժը կզգացի, արդեն կյանքին արդեն լրիվ պայծառ աչքերով սկսի նայելը։ Որ կդել եմ իմ կյանքի կեսին, որ ունեմ չեկնախ բալիկ, իմ կյանքի ամենամեծ ուրախությունը, երջանկությունը դա է։